Ընկերներ, բարև ձեզ, խաղաղություն ձեզ։ Այսօր ճիշտն ասած մի հատ դեպք պատահեց, ուզում եմ ձեր հետ կիսվեմ։ Նստած էինք Բացօթյա մի հատ սրճարանում ընկերներով, մեկ էլ մի հատ փոքրիկ երեխա մոտեցավ, փոքրիկ ասելով մի 7-8 տարեկան, ու անձեռնոցիկ էր վաճառում։ Ու գիտես, երբ որ տենց դեպք է լինում, շատ ժամանակ մարդկանց բարկությունը բորբոքվում է նրա դիմաց, ով որ ուղարկել է այդ երեխուն։ Ուղիղ ձեզ ասում եմ, ընկերներ։ Իրապես գիտեք, սենց մի հատ խնդիր կա։ Եթե դուք անգամ այդ երեխուն սովորացնեք, որ ինքը իրավունք չունի դա անի կամ պետք է իր մամային կամ չգիտեմ պապային կամ ինչ-որ մեկին, ով որ իրան ուղարկում է, եթե հակասի, հակառակի եւ այլն, այդ բալիկը ծեծ է ուտելու, ընկերներ։ Ու այն էլ շատ չար ծեծ է ուտելու։ Վայ այդ բալիկին, որ եթե իր ուղարկողին ասի, էլ չեմ գնում, էլ չեմ ուզում, գիտես, կհանեն գցեն դուս։ Կսարքեն մանկատան երեխա։ Ընկերներ, դրա համար Քրիստոսն ասում է, ձեզանից խնդրողին տուր։ Եթե ունես հնարավորություն, տուր։ Օրինակ եղել է, իրականում եկել են ինձ ասել են, արդար ասել եմ, կներեք, չունեմ, իրապես չունեմ։ Բայց տալը բարի ա, ընկերներ։ Գիտեմ, որ շատ շատերը այդ ինչ որ շատ գումարներ, 1000, 2000, չգիտեմ, 200, 300, տարբեր շատ անհիմն բաների վրա եք ծախսում իրականում, թե սիգարետների, թե մնացածների։ Միթե չարժի այդ երեխուն տալ այդ գումարը, ընկերես։ Ու մեզնից հասնում է, ընկերներ, մենակ սիրենք։ Գիտես, մեր խնդիրը ոչ թե որ չենք կարող այդ երեխուն փոխենք, ոչ էլ իր ուղարկողին։ Իր ուղարկողը չար մարդ է, իրապես շատ չար մարդ է, որ իր 7 տարեկան կամ 8 տարեկան բալիկին այդ օրն է դրել ու կրթությունից, այդ ամեն ինչից զրկել է, բայց իր դատաստանը գալու է, Աստված արդար Աստված է, ընկերներ։ Դատի է կանգնացնելու բոլորի առաջ, բայց մեր գործը քննելը չի, ընկերներ։ Մեր գործը տալն է։ Եթե հնարավորություն ունենք, տանք։ Ու մեր գործը սիրելն է։ Տալիս ենք, որովհետև սիրում ենք, ընկերներ։ Մենք պետք է համբերատար լինենք, մինչև այդ բալիկը մեծանա, դառնա 16-18 տարեկան, իշխանություն ունենա ու նոր որոշում կայացնի։ Լավ կյանքից չի, ընկերներ, այդ բալիկը եկե ձեզ անձեռնոցիկ վաճառում։ Ճշմարիտ ձեզ ասում եմ։ Իրապես իրան շատ հաճելի է հիմա ինքը խաղա իր ընկերների հետ դուրսը, չգիտեմ, ինչ որ միտեղ, վազվզի, ինչ որ մի լավ սրճարանում ինքն էլ նստած լիներ, բայց իր կյանքը որ տենց է դասավորվել, մենք չենք կարող իրան նախատեսելով փոխենք։ Նախատելով փոխենք, ընկերներ։ Սրա մասին էի ուզում այսօր կիսվել, ընկերներ, համբերեք, տվեք, սիրեք, ընկերներ։ Սիրո պտուղներից մեկը համբերելն է։ Մենք պետք է համբերենք։ Բոլորի դատը լինելու է։ Իրապես եմ ասում։ Կա։ Այնպես որ, ընկերներ, մի հատ շատ լավ խոսք էլ կա, ասում է՝ ողորմած եղեք, ոնց որ հայրը ձեր երկնքում է, ողորմած, ընկերներ։ Ողորմած եղեք այդ երեխեքի նկատմամբ։ Նորից, ամեն անգամ որ գան, հիշեք այս խոսքերը։ Լավ օրից չեն գալի, ընկերներ։ Լավ օր չի դա։ Լավ օրը տունը խաղալն է, պլանշետով, հեռախոսով, հայաթում խաղալն է ընկերների հետ, լավ ինչ որտեղ լինելն է, մոլերում, մոլերի խաղահրապարակներում։ Լավ օրը դա է։ Դա լավ օր չի, ընկերներ, իրանք դրա մասին չեն երազում։ Այնպես որ տվեք, ընկերներ, եթե ունեք հնարավորություն, տվեք։ Աստված բարի ու արդար Աստված է։ Դուք ծածուկ արեք, ինքն էլ հայտնապես ձեզ հարյուրապատիկ կփոխհատուցի։ Կտեսնեք։ Սրանով էի ուզում կիսվել, ընկերներ։ Հավատքը խոսքը պահելն է։ Ճշմարտությունով խոսքը պահելն է, ընկերներ։ Սրանից էի ուզում խոսալ։ Օրհնում եմ ձեզ։ Անուն Հոր, Որդու եւ Սուրբ Հոգու։ Ամեն։